Վեմ ձայնադարան։ Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն Աշխարհայացք հաղորդաշարից։ Աշխարհայացք հաղորդաշարի հյուրը գրող Գուրգեն Խանջյանն է, նրա հետ զրույցը կվարի Արաքս Պողոսյանը։ Գրականությունը ինձ համար էքզիստենցիալիզմն է, որ նստեյության կյանքի խորը համընդգրկուն դիտարկումն է, գոյաբանական խնդիրների դիտարկումը։ Ինձ հատկապես զարմացնում է, երբ հայերս ենք փորձում շրջանցել, մերժել էքզիստենցիալիզմը։ Այն դեպքում, երբ մենք մեր անցյալով, ներկայով եւ մշուշոտ ապագայով լրիվ սահմանային իրավիճակներում ենք գոյատևել եւ գոյատևում։ Նույնիսկ մեր ավանդական ազգային խաղը լարախաղացությունն է էքզիստենցիալ իրավիճակի խաղ, ոչինչի միջով անցնող ճոպան, որի վրայով քայլող մարդը ամեն պահանջման եզրին է։ Պետք է հայտնել իր ֆիզիկական կամային հոգևոր հնարավորությունները, որպեսզի չտապալվելով առաջ գնա, լեզու գտնի ոչնչի հետ, կռահի անհայտը, Աստծո օգնություն խնդրի, հավասարակշռություն տալ իրեն եւ սա պետք է անի մենակ։ Սրանք ձեր խոսքերն են եւ Գուրգեն ոչ միայն գրականության զրնկալումն է սահմանային, այլև ձեր ծննդյան տարեթիվը, նույնիսկ ամսաթիվը ես կասեի, 1950 թվական հունվարի 25, մի հսկա քրիստոնյա աշխարհ համայնքը պես այդ օրը նշում է Սուրբ Ծնունդը։ Ծնվել եք ուղիղ 20-րդ դարասկզբին, 100-ամյակը կիսել եք ձեր ծնունդով, գրել սկսել եք 40 նանց, մարդու տղամարդու համար հատկապես սահմանային տարիք։ Ձեր արտահայտած մտքերն էլ տարբեր առիթներով եւ ժամանակներում լինի ձեր գրքերում, թե կյանքում, շատ իրարամերժ եւ հակասական են, չարի եւ բարու, կյանքի եւ մահվան սահմանագլխին։ Տպավորությունն այնպիսին է, որ ոչ մի դաշտի խաղացող էլ չեք, որովհետև չկա դաշտերից մեկին պատկանելիության գիտակցումը։ Հետևաբար այդ դաշտի օգտին խաղալու եւ հաղթելու պարտավորությունը։ Ճիշտ եմ ձեզ ընկալում։ Շատ գրաքննադատներ, որ քիչ թե շատ իմ գրականության մասին խոսել են, հաստատ կնախանձեին էս կարճ ձևակերպմանը, դա իսկապես այդպես է։ Եվ դա իմ ազատությունն է։ Դա իմ բնույթին առավելագույնս հարազատ մնալու ցանկությունն է, կամքն է, որովհետև ես համարում եմ, որ Տերը ավելի շատ հարգում է իր տեսակին հարազատ մարդուն, քան իր տեսակն անընդհատ փոխող, անընդհատ հարմարվել ցանկացող մարդը, որովհետև ինքը այդ տեսակը, որով քեզ բերել է աշխարհ, այդ տեսակը հենց քո առաքելությունն է, նա քեզ քո տեսակով առաքելությունն է տվել։ Դրա համար ես աշխատում եմ իմ տեսակին հարազատ մնալ, իհարկե չոտնահարելով ուրիշի տեսակը։ Ասպեկտերը, վաղուց է դա մտել ձեր լեքսիկոն, այդ եզրը։ Շատ վաղուց, մանկուց։ Պարզապես ես միշտ կասկածների մեջ եմ, միշտ վեճերի մեջ եմ, բայց դա չի նշանակում։ Ես հիշում եմ, որ փոքր էի, 4 տարեկան էի, Թիֆլիսում էի այն ժամանակ։ Ցխետը Թիֆլիսի ոնց որ Էջմիածինը մեզ համար, ցխետը եւ ընտերի եկեղեցին եւ Աքսորից, Տաշկաստանից փախած մի պապի եղբայր ունեի, որ մեծ հավատացյալ էր։ Նույնիսկ ես համարցակվեցի նրա համար փայտից խաչ սարքել, որպեսզի ուրախանա ինքը, այդքան հավատացյալ էր, բայց ինքը ինձ դրա համար ծեծեց, որտեվ ամեն մարդ չի, որ լակոտ ասես, դու ով ես, որ համարցակվես խաչ սարքել։ Դա առաջի դասն էր, որ ինձ հասավ։ Հա, ինքը ինձ տարավ այդ եկեղեցին եւ այդ ապշանք ես մինչեւ այսօր, քանի 60 տարի անցել, ես մինչեւ այսօր հիշում եմ այդ ակնածանքը եւ դուրս գալիս, երբ որ արդեն ինչ որ արահետ էր, տենց արահետով գնում են, գուցե հիմա չափազանցնում եմ, ուզում եմ ավետարանային ինչ որ միջավայր ստեղծել, բայց կար արահետ, կար գետ, հիշում եմ, քուրներ եւ հանկարծ հետեւից ինչ որ ջերմություն զգացի, ես շրջվեցի ու ինչ որ եկեղեցու դռնից դուրս եկող սպիտակ լույս տեսա։ Այդ օրվանից տիրոջ ներկայությունը կա իմ մեջ, իմ շուրջը, բայց իմ տեսակին հարազատ ես փորձում եմ կրոններից թոթափել տիրոջը, ազատել իրեն, ազատ մարդու համար, ազատ Աստված, բայց մեկ այնքան որ սալի է, ուզում ես ազատի, ուզում ես մի ազատի։ Հետաքրքիր է, մի կողմից չեք կարողանում Սուրբ գրքից չհեռանալ, նույնիսկ դրախտի ինչ որ ձեր մոդելն եք նկարագրում, էլի Սուրբ գրքին փորձելով մոտ մնալ, որպես աղբյուր ինչ որ տեղերից իրեն սիտել։ Մյուս կողմից ասում եք, ուզում եմ Աստծուն բեռնաթափել որևէ կրոնից, ուրեմն էլի հակասական հակասության մեջ եք հայտնվում ձեզ հետ։ Հակասականություն կա, բայց այդքան էլ չէ, որովհետև դե մեր ազգի տրադիցիոնալ կրոնն է եւ դրա հետ արդեն
վիճելու բան չի։ Որպես մանկուց Արյան հետ մտած, Կաթի հետ, տանը, բոլորի հետ այդ մասին խոսակցություններ, այդ մասին ընթերցումներ եւ այլն եւ այլն։ Ոն մասնագիտությամբ գյուղատնտես եք եղել եւ պատահական մասնագիտությամբ գյուղատնտես եմ։ Եվ զբաղվել եք որոշ շրջան անտարտնտեսությունը աշխատել մի քանի տարի, այս սովետաշենի նոր քիտակի անտառները, որ ցավոք հետո այն տարիներին մութ կտրեցին, բայց դե մարդիկ էլ տականային էլ հիմա չես իմանում, ծառն ափսոսած թե մարդուն։ Հետո հայտնվել եք բանջարեղենի խանութում, տնորեն եք աշխատել և փողոցի խոսքերով տակ եք տվել, տանուլ եք տվել։ Բայց դե մարդիկ մի սեզոնում սովետական շրջան Կոմիտասի վրա էր այդ խանութը, ծանոթով, բանով, դե գյուղի սյուտ ավարտեմ, դիպլոմ ունեմ, մի կերպ ընդունեցին, մի խոսքով մահարիչով բանով։ Մարդիկ մի սեզոնում մեքենա էին առնում, ես հենց սեզոնի բերանին մտա, մայիսներ, և մինչև սեպտեմբեր երևի աշխատեցի ու մի 600 ռուբլու պարտք մնացի, ինչ-որ ցելոֆաններ, ինչ-որ բաներ գողացան ընտեղից, մի խոսքով պարզվեց, որ ես գրող եմ, ես չեմ կարող տնորեն լինել։ Աշխատողների հետ նստում խոտում խմում էիք, պատճառը դա էր։ Առոտ գալիս էի, չկան աշխատողները, ուր են, մալականների հետ խմում են պադվալում, գնում կանչում էի, տղեկ ջան, ախր սենց չիլի, պամիդորը մարդիկ հերթ են կանգնել, կանսերվի սեզոնն է եկել, հեսա ցավը տանեմ, ես մի բաժակն էլ խմի, բան դա տախպերությունով չի ստացվում այդ գործը, հասկացա, իսկ ես այլ կերպ չեմ կարող մարդկանց ցեթ թողեցի դուրս եկա այդ պարտքերը տվի այդպես ու այդպես տարիները գլորվեցին մինչև 40-ի շեմը մինչև հանդիպումը ձեր մանկության ընկերոջ հետ հա ես մի երևի 27 տարեկանից նույնիսկ բանակում մի երկու պատմված գրել եմ իհարկե դրանք շատ փորձնական բաներ էին վարանոտ մողումներ էին չնայած մեջը էլի համարձակություն կար տեքստերի մեջ որտեվ ես լավ չէի հասկանում այդ սոցիալիզմ գրականություն դա ինչ չէր կապել դրա համար դից մի քիչ ավելի ազատ էի ուղարկեցի նույնիսկ գարուն ամսագրին ընդդեղից ինչ որ բան գրեցին բանակ ստացա ես այդ ծրարը գարունի շտամպով հուզված չէին ջախջախել, ասել էին, որ պետք է շարունակես, բայց ես մտածեցի, որ դա բոլորին են երևի ասում, որպեսի չնեղացնեն, տխրեցի, բայց տենց պատմվածքներ կար, որ մնացել էին մի քանիսը, հետո հիպի ընկերոջ հանդիպեցի, պատահաբար վաղուշ էինք տեսնվել նկարիչին, կարդաց և ոգևորեց, և ես նոր թափով սկսեցի, հետո Կարեն Սիմոնյան շատ բան տվեց ինձ, Կոբուաբեի թարգմանությունը, որը հղկեց իմ լեզուն, 40-ում արդեն տպագրվել սկսեցի, բայց սկսել էի մի քիչ շատ ավելի վաղ, բայց էպիզոդիկ փորձերով։ Ուշ եք սկսել համենայն դեպս լուրջ զբաղվել գրականությամբ, բայց բավական առատել արդյունք եք տվել, գոնե էջերի քանակի առումով և գործերի թվի առումով։ Կուտակվել էր միանգամից։ Հիվանդանոց, Տվերներ, Խամաճիկների փողոցում, Սպանել, Փրկչին, Ճամփեզրի թատրոն, Դատավարություն, Ենոքի աչքը, չեմ ասում բազմաթիվ բեմադրված պիեսները։ Լուրջ կան, հիմա վերահրատարակվեց այդ վեպը։ Այո, բոլորը չեմ թվարկի ժամանակը խնայելու իմաստով, և ամենաբեմադրված դրամատուրգն եք մեր օրերի փաստորեն։ Ինչով են գրավել ձեր պիեսները ռեժիսորներին, որ այդպես հաճախակի բեմադրել են, և բեմադրվել եք ոչ միայն Հայաստանում, այլև դրսում։ Ասում են, որ լավ դիալոգ ունեմ, որ իմ երկխոսությունը գործողության հնարավորություն է տալիս, մեջը տենց դինամիկա կա, որ հենց դրամատուրգիան է, էլի։ Եվ եթե հիվանդանոցը գրականության մեջ հետխորհրդային շրջանի, ասենք, առաջի աղմկահարույց գործերից էր, մի քիչ էպոտաժային, նույնպիսի պիեսեր Բոլերոն, որը բեմադրեց դրամատիկ թատրոնը, էլի 90-ականներին, այսինքն էլի անցած կայսրություն, և նոր էտապ, մի քիչ համարձակ, մի քիչ էպոտաժային, նույնը արվեց վեպի ասպարեզում և նույնը արվեց Բոլերո պիեսով։ Սկանդալային վեպով մտակ գրականություն հիվանդանոց և շատերը էրոտիկ հայ գրականության հիմնադիր են ձեզ որակում, դուք դրանից ձեզ լավ եք զգում, նորարար եք զգում, ձեր ուզածին հասած եք զգում, թե ինչ-որ սխալ նշանի են խփում։ Չէ, սխալ նշան առհասարակ չի լինում, աշխատում ես, այդ ժամանակին տենց էր պետք, այդ ազատությունը, որ տրվեց, այդ սեղմած զսպանակը միանգամից բացվեց, ինքը սկսեց ավելորդ ցայտերել թողնել, ուզում էր էպոտաժ, ուզում էր ազատություն, ուզում էր ուշադրություն, այդ բոլորը կար, բայց ասել, որ էրոտիկ գրականությունը Դեկամերոնից սկսած ինքը, հո, ես չեմ, դա նորություն չի, 1001 գիշերներ, դե դրա համար շեշտեցի հայ գրականության մեջ, դե գուցե,
գուցե, բայց դա չի էական, գրականության համար դա չի էական, պարզապես իմ տեքստին դա պետք էր, ես գրում էի ՍՄԿԿ կենտկոմի մասին այլաբանորեն, հիվանդանոցի որպես գլխավոր բժիշկ եւ այլն եւ այլն, դա դրա մոդելն էր, իսկ ոնց կարող ես այլասերվածությունը շեշտես, եթե ոչ հենց այդ ոլորտում։ Բայց անկեղծ լինելու համար ասենք, որ ձեր բոլոր գրքերում, ձեր բոլոր գործերում կարմիր թելի պես անցնում են այդ էրոտիզմ ասվածը և լինի դա խորհրդային, չգիտեմ, երկակի ստանդարտների վերհանում նպատակը, հա, թե պարզապես մարդու աշխարհը, մարդու կյանքը ցույց տալու պարզ միտում, դուք շարունակ հավատարիմ եք մնում պատկերային ձեր այդ մեթոդին։ Երբեմն հա, երբեմն չէ, դե ուրք փախնես դրանից, մարդու կյանքի գլխավոր մոտիվատորն է դա։ Դա չլիներ, մարդը երևի գործողություններ էլ չգնար առասարակ, ծույլ բան, տենց տարբեր։ Դա հատուկ է դրված երևի մարդու մեջ, որ նրան մղի գործունեության ստիմուլը։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ ընդհանրապես ինչքան մարդը խորանում է անկողին, անկողնային տեսարաններ, մանրամասներ և փորձում է այդտեղ ապահովել բազմազանություն և դա տեղափոխել նաև գրականություն, արվեստ, խոսքս ամբողջ հատկապես 20 և 21-րդ դարի այս աղմուկի մասին է դրա շուրջ։ Մենք տեսնում ենք հետաքրքիր մի իրավիճակ, երբ գնալով այդ առումով մարդը մարդու համար, կինը տղամարդու համար, տղամարդը կնոջ համար, գնալով ավելի քիչ հետաքրքիր է դառնում, այսինքն խորհրդի, գաղտնիքի, կրողի իմաստով, գնալով դա կարծես թե մարդուն ավելի անտարբերացնում է դրա նկատմամբ, դրա բուն խորհրդի նկատմամբ, որտեղից այդքան աղմուկ դրա շուրջ այս վերջին երկու հատկապես դարերի ընթացքում, ինչ է մարդկությունը մինչ այդ չէր ապրում, մինչ այդ չէր սիրում, մինչ այդ սիրո բոլոր նրբությունները, նրբերանգները իրենում չէր կրում, ինչ պատահեց, նոր Ամերիկա հայտնաբերվեց, շատ նոր մարդ տեսյակ հայտնաբերվեց, կետին հարց էր դա, և հիմա այդ հարցը տալիս ես քեզ լսում էի և մտածում էի, որ իմ էրոտիկա գրելը հիմա ավելի է կարևորվում, ինձ համար կարևորվեց, այդ հարցը տալիս չէի մտածել, բայց հիմա իսկապես, և խնդիրը գրականությունը չի, փիլիսոփայությունը չի, Ֆրեյդը չի, որ փչացրել են դա ու մարդը գնում է ուրիշ ուղությամբ, խնդիրը քաղաքականությունն է, ցավոք, քաղաքականությունն է մարդուն այնքան տանում գլոբալացման այդ պրոցեսը, այնքան է համահարթեցնում, որ սկսել է համահարթեցնել սերերը, որտեվ իրան այդպես ձեռնտու է, սերերի համահարթեցումը իր համար ավելի հեշտ ղեկավարելու ձև է, ավելի շատ բան վաճառելու ձև է, ավելի իր պրոցեսներին հարմար է, դրա համար հիմա ավելի պիտի խոսվի տղամարդու տղամարդկության մասին և կնոջ կնոջականության մասին, որտեղ կոպիտ ասած միասեռականությունը սկսել է գրավել աշխարհը և դրա մեղքը բացարձակապես գրականությանը չի։ Կուզեմ վիճել այդտեղ, որ գրականությանը չի մեղքը։ Կարող ես վիճել, բայց գրականությունը միշտ էլ սիրուն ա դա ներկայացրել, միշտ էլ թաքուն ա ներկայացրել, երբեմն ազատ, երբեմն թաքուն, ամեն դեպքում նա սեռական բնազն ա սրել և ոչ հակառակը։ Այ հիմա գրում են արդեն միասեռականության մասին, ես դրա դեմ ոչինչ չեմ կարող ասել, գովերքում են նույնիսկ, դա էլ է գրականություն, կարող եք ասել, որ գրականությունն է, բայց անսեր գրականությունն է, իր մեջ կիրք չկա, հասկանում ես, ինքը ծույլ է, ինքը հարմարվող է, ինքը կուզի տղամարդ կլինի, կուզի կին կլինի, կուզի կպարկի, կուզի վեր կինա, կռիվը չկա էլի, կռվի համար դի սեր ունենաս։ Չեք մտածում, որ երբ որ գրականությունը սկսեց ազատականացնել սերային հարաբերությունները, սիրային հարաբերությունները, անկողնային տեսարանների բացությունը, այնտեղ որտեղ մուտք է գործում ազատականացումը, դրա դեմ դու չես կարող առնել և ասել մինչև ահա այստեղ քո սահմանը վերջանում է, քո անսահմանի սահմանը վերջանում է։ Մի դար մարդիկ ապրեցին բուրն սերային կյանքով, Հենրի Միլլերը իրանց չխանգարեց, ընդհակառակը օգնեց, հոգնեցին ձեր առաջարկած ազատ մասշտաբներից, սիրուց հոգնել անհնար է, դա անհնար բան է, նրանց դարձնում են այդպիսին հոգնած մարդը ձեռնտու է։ Գիտեք, սիրո մասին հսկայական քանակությամբ ֆիլմեր են նկարվել ու նկարվում, այդ իմաստով Հոլիվուդը ուղղակի հեղեղել է շուկան և էրոտիկ տեսարանների առումով հատկապես, բայց Գուրգեն, հիշում եմ ֆիլմեր, հին ֆիլմեր, նույն այդ խորհրդային շրջանում նկարված, օրինակ Սպիտակ գիշերների մեղեդի, այսպես վերնագրով ֆիլմ կար, կամ և դարձյալ Սիրո մասին էլի այդպիսի վերնագրով ֆիլմ կար, և գիտեք, ոչ մի բաց տեսարան կամ նույնիսկ տեսարան այդ ֆիլմերում չկար, բայց այդ ֆիլմերը չգիտես ինչու ավելի շատ էին համոզում, որ դրանք ֆիլմեր են սիրո մասին, կան այն ֆիլմերը, որոնք հիմա արտադրվում են և շարունակում են արտադրվել, այ ո՞րն է պատճառը։ Համաձայն, Հոլիվուդը առասարակ
ամեն ինչ փչացնում է, ֆրեյդիզմը դարձրել է իր համար կոմերցիոն մակերեսային մակարդակի բարձրացրել եւ անում է բաներ, որ պարզապես կոմերցիոն նպատակ ունեն։ Մենք խոսում ենք իսկական գրականության մասին, իսկական կինոյի մասին, եթե խոսում ենք, ասենք մի քիչ ավելի բաց էին տեսարանները իտալական նեոռեալիստական, դա էլ տարածքից բեր չէ, դա մեջտեղներն էր տարի, բայց էլի որպես էրոտիկա էր ընկալվում, էլի որպես էր սովետական գրականությունն էր մի քիչ, որ նեղում էր, թե չէ մի քիչ ավելի բաց կնկարի։ Գուրգեն, սիրո մասին հետաքրքիր ձևակերպում եք արել, ընթերցեմ, ինձ համար պարզեցի ամեն բան սեր է, եթե սիրելու կարողությունը տրված է քեզ, սերը անակոնդայի դանդաղ սահմռկեցնող սահքն է, վագրի ոստյունը, ծաղկից նեկտար քաշող կոլիբրի թևախփոցը, թութակների խշխժոցը, կրիայի խեղճ-խեղճ ձգած ծրած վիզը, տիրոջը սպասող գամբրի կաղկանձը, սերը այն կողմնայինի հետ զրույցն է, պատասխանը լսելու ճիքը, սերը մորդ չհեռացող հայացքն է հորիզոնից, հորդ մատնահետքը բլթակիտ, տատիտ բամբազյա խալաթի հոտը, հացթուղ պապիտ դաստակի մազերին կպած չորացող խմորը, սերը փողոցում հանդիպած ծուր խեղճ հայացքն է, հուսահատությունից դալկացած դեմքը, անզորությունից կծկված լարված Իրանը, խղճահարություն է, այո, բայց այն խղճահարությունը չէ, որին սեր անվանելով գլխացավանքից պրծնում ենք, էլի սերն է, խղճահարությունը սիրուց է հյութվում, որովհետև եթե սեր չունես, խղճալու ունակ չես, ցավակցելու ունակ չես, մեղք զգալու, պատասխանատվություն զգալու ունակ չես, գեղեցիկը տգեղ ընկալելու ունակ չես, ատելու ունակ չես։ Լավ եմ ասել։ Ես ստորագրում եմ ասվածի տակ, որովհետև իսկապես շատ ընդգրկուն էր, եւ այստեղ սերն էր, այստեղ սերն էր, եւ ես ձեզ հետ այստեղ բանավեճ չունեմ, ինչից է դա։ Այսինքն սերը կարող է լինել եւ հատկապես լինել այնտեղ, որտեղ չկա այն, ինչի մասին խոսում էինք։ Ասում եմ, լավ է, երբ գրողին տրված է մի քիչ ավելի մեծ ժամանակ, որպեսզի ինքը կարողանա սկսել եւ ավարտել իր ստեղծագործությունը, եւ հենց հետարգրությունը դրանում է, որ դու կարողանում ես առաջի գրքից հետևել իր փորձին, իր զարգացման, թե կյանքը ինչ արեց ես մարդու հետ կամ ինքը կյանքի հետ եւ ի վերջո ուր հասավ։ Այդ արդեն վերջի շրջանների իմ զգացողություններն են, դիտարկումներն են, այսինքն ես եկա պատմվածքներից, հիվանդանոցից, էլի փորձեցի, էլի ապրեցի, էլի ճակատս խփեցի ստեղ-ընդեղ կամ չխփեցի կամ ինձ խփեցին, եւ եկա այս վիճակներին, եւ եթե վերջի վեպը կարդաս, մոտավորապես այս սրա մասին է, ինչ որ հիմա դու ասեցիր։ Ձեր ամբողջ գրականությունը լեփ-լեցուն է վախերով, մահերով, զարանցանքով, կավկայից շատ ազդված եք, եւ դա ակնհայտ է ուղղակի։ Գուցե կավկան ինձ ազդված, չգիտեմ։ Գուցե կավկան է ձեզնից ազդված։ Որտեւ երբ ես գրում եի հիվանդանոցը, կավկա չէի կարդացել, անկեղծ։ Դե, ներսում նախահողը կա, երբ դուք ընտրում եք հետո սիրելի եւ հոգեարազատ հեղինակ։ Աշխարհայացք ընդհանրությունն ընդամենը։ Ասում եք սարսափ է մեր մոլորակը, դժողքն է, որ կա, այստեղ ապրելու բանաձևը մեկն է, որ սալ ու խժրել մեր ձավորին, քանի դեռ նա քեզ չի խժրել, սա սկզբունքի պես եք հրճակում, և սա ընդամենը երկու տարի առաջ ձեր տված հարցազրույցում եք նաև շեշտել այս միտքը, մյուս կողմից ասում եք դիվայինի գեղեցկությունը մեծ հմայք ունի, եթե եկել ես ճանաչելու, չես կարող սատանային մոտ չթողնել, սատանան էլ աստծո ստեղծածն է, առանց սատանա կյանքը ստերչ, ամբովանդակ անհետաքրքիր կլիներ, հմայքազուրկ։ Մի կողմից ես անընդհատ ուզում եմ մատս ամբողջ հաղորդման ընթացքում դրած լինել ձեր այդ հակասականության վրա, որովհետև ինձ գոնե դրանով եք դուք հետաքրքրել, և կուզեի հատկապես մեր զրույցը անընդհատ այդ գծի վրա գնար։ Մի կողմից դուք սա եք ասում, մյուս կողմից բողոքում եք, որ սարսափ է մեր մոլորակը, դժողք է, որ կա, սա ապրելու տեղը չի, սա Ռիո դե Ժանեյրոն չի, և մերձավորին որսալ և խժրել, սա է մեր նախապայմանը։ Ոչ այն պատճառով, որ ահա այնտեղ դուք այդպես գովք եք, դիֆերամբ եք անում չարին եւ իր դիվական գեղեցկությանը։ Ես չանեմ, ես մոլորակի բանալին դա է։ Պարզ երևում է, ոչ ենք կարող դրանից խուսափել։ Այլ խնդիր, թե մենք դրան ոնց ենք վերաբերում եւ ոնց ենք փորձում հավասարակը շռել, գոնե քիչ թե շատ նժարի այս կողմը, որտեղ բարոյականությունն է դրված, խիշտն է դրված եւ այն եւ այլն։ Չի հավասարակը շռվում, բայց ամեն կերպ պետք է, թեկուզ կարճելով, թեկուզ ճանկրելով։ Իսկ որպես գրող եւ որպես այս կյանք եկած մարդ, որը պիտի ամեն ինչ գոնե շատ բան հնարավորինս տեսնի եւ հասկանա, իհարկե դիվայինին ոնց մերժես, երբ ինքը կա, ոնց չտեսնես, ոնց չուզես իմանալ իրան, ոնց
վերեն վարակույր գցես ու ասես դե դու գնա այն կողմ, չի լինի տեն։ Չտեսնել չես կարող, բայց դուք խոսում եք նրա դիվային հմայքի եւ գեղեցկության եւ առանց նրա անհետաքրքիր լինելու մասին։ Էդի մենակ ես չեմ այդ հազարավոր։ Եկեք միայն ձեր մասով։ Նկարիչները այսօր բավարարվել են։ Ունի հմայք, էլի դա միայն իմ բանը չի։ Իսկ անմիջական կապ չեք տեսնում մերձավորին խժռելու, այո, եւ մոլորակի սարսափելի լինելու եւ ձեր այդ տարվածության միջեւ։ Նա էսթետիկա է ավելի շատ, նա ավելի շատ պոետիկա է, իսկ սա պարզապես այսպես է ստեղծված այս մոլորակի արարածը։ Ունի ստամոքս, ունի ատամ եւ այլ կերպ քան խժռելու մի ուրիշին նա չի կարող ապրել։ Սա չտեսնել ոնց կարելի է։ Մենք տենց ենք, մենք էլ ենք խժռում, հավա, բանա, հետո ինչ որ ուրիշն է մորթում։ Նույնա որ էլ մենք ենք մորթում։ Ամբողջ սիթիները մսերով լցված են, այդ մսերը ինչ են, վայնասուն են, ողբ են, դանակ են, արյուն են, եթե պատկերացնես, բայց էտա։ Դրա համար պետք է ինքնասպան լինել, որպեսզի դա ոչ տեսնել, ոչ ընկալել, ոչ տարապել, կամ ինքնասպան, կամ եթե ապրում ես, ուրեմն պետք է ընդունես այդ բանալին։ Հետը կռվես, գուցե կռվես, գուցե պատկերացնես, որ կա մի աշխարհ, որտեղ ոչոք ոչոքի չի խժռում, ուրիշ էներգիաներով են ապրում, բայց հիմա այստեղ ես եւ դա այսպես է։ Ամբողջ ձեր գրականության մեջ դուք հենց դրա հետ չեք հաշտվում եւ անթադ մատը տանում այդ տեղ եք դնում։ Ինչու է ամեն ինչ այս աշխարհում իրար խժռելու նպատակով ստեղծված։ Այդ հարցը լուրթ է բարձրաձայն, անընդհատ կա ձեր տողերի արանքում։ Մի բան էլ է հետաքրքիր, Գուրգեն, ընդհանրապես խոսում եք էսթետիզացիայի մասին, նույն չարի կերպարի էսթետիկ ընկալում, մահվան էսթետիզացիա, եւ դա այո, ձեզանից առաջ էլ շատ արել են, չարենցնել էր անողներից մեկը, բայց երբ նայում ենք Չարենցի վաղ շրջանի մահվան հետ խաղերը գրականության մեջ, բանաստեղծության մեջ, եւ հետո երբ տեսնում ենք արդեն վերջում իր ամենավերջին բանաստեղծությունների մեջ, երբ ինքը արդեն բանտարկված է եւ ինքը արդեն գրում է իր արյունով, եվ այդ մահվան մասին է գնում, արյունով արդեն հոտն առած, դա արդեն մահվան էսթետիզացիա չէ, դա հենց ինքը մահն է, այսինքն իրական մահը մտնում է գրականություն իր իրական տեսքով։ Եվ ընդհանրապես, այս միտումը շատ կա արվեստում, ստեղծել սիրո էսթետիկա, ստեղծել մահվան էսթետիկա, վախերի էսթետիկա, բայց ոչ սերը, ոչ մահը, ոչ վախը, բուն իրենց իրական դեմքով։ Եվ լինում է, որ գրողներ հաճախ մինչև կյանքի վերջ մնում են այս էսթետիկ խաղի մեջ, մուկն ու կատու խաղի մեջ այս կարևոր իրողությունների նկատմամբ, և կյանքի համար չեն հասունանում։ Դա ողբերգություն չէ։ Դա գուցե մարդասիրություն է։ Այսինքն, գրողը չի ուզում այդ աստիճանի ռեալ խփի մարդու քիթ մրթին այդ վիհը, փորձում է էսթետիզացնել, փորձում է մեղմել տարապանքը այն մարդու, որը մոտենում է այդ տեղին, որովհետև չի կարող պատահի, ասենք իրենք չեն զգում, չեն հասկանում դրա լրիվ ռեալ ահավորությունը, նաև իրենց համար են մեղմացնում, մի խոսքով դա հաշտվելու քայլեր են մահվան հետ, վերջի հետ։ 2001-ը նշանավորվեց հայ ազգի քրիստոնեություն ընդունելու կարևոր հոբելյան նշելու հետ կապված, եւ այդ նույն թվականին դուք տպագրեցիք սպանել փրկչին ժողովածուն։ Դա հետաքրքիր է։ Մյուս կողմից էլ դուք պատահաբար համընկյանք եք։ Հավատում ենք, բայց պատահականություններ չկան տեսությանն էլ, հավատացողների բանակը փոքր չէ։ Դուք անընդհատ խոսում եք մերձավորին խժռելու օրենքի մասին, արարչաստեղծ օրենքի ըստ ձեր պատկերացրած, բայց մեզ կողմից էլ ասում եք, որ Հիսուս Քրիստոսին եմ համարում քաղաքակրթական ամենամեծ բարեփոխիչը մարդու բարոյական համակարգում։ Այս հարցին դուք պատասխանել եք 1 տարի առաջ մի հաղորդման շրջանակներում, երբ հարցրեցին, թե ամենազդեցիկ կերպարը համաշխարհային իմաստով ով է եղել ձեր կյանքում, և ընդհանրապես քաղաքակրթական իմաստով ամբողջ աշխարհի վրա ամենազդեցիկ կերպարը դուք ասացիք Հիսուս Քրիստոսը։ Ձեր գրականությունը հարության մասին գրականություն չէ, հարության գրականություն չէ, վախերի և մերձավորին խժռելու փաստը, իրողությունը փաստող գրականություն է։ Ինչու է ձեզ գրավել Հիսուս Քրիստոսը, ինչու եք նրան առաջինը դիտարկել այդ իմաստով որպես աշխարհի բարեփոխիչ։ Դե որովհետև նա բերեց ամբողջ հետաքրքրությունը մարդու ներքին աշխարհի կոմպլեքսների, նույնիսկ վարդույթների, որտեղ ինքը բերեց մեղքի զգացման երևույթը, խղճի, մինչև իրեն գուցե կար, բայց համակարգված չէր, այև փոխվեց, մարդը փոխվեց, մարդու վերաբերմունքը կյանքին, ամեն ինչին առհասարակ, արվեստը փոխվեց դրանով, բայց դա չի նշանակում, որ կյանքը նույնպես փոխվեց, ռեալ կյանքը։ Ռեալ կյանքի իր հունով գնում է, պարզապես ավելի հետաքրքիր դարձավ երևի թե, ավելի բովանդակալից։
հատկապես արվեստի առումով։ Հարգում եմ Քրիստոսին որպես բարեփոխիչ, ազատարար, գուցե նույնպես կասկածող մարդ, երբ որ ուշադիր ես կարդում, ինքն էլ ատամների կրճտոց ունի և բարկություններ ունի, որը թվում էր չպտի ունենար, որտև իդեալական մարդա չէ, մարդա, հենց դա է հետաքրքիրը իր կերպարի մեջ։ Բայց դա չի նշանակում, որ ես իմ աշխարհայացքը դրանից փոխում եմ, այն առանցքայինը, ռազմավարականը, մարտավարականը գուցե։ Ինչ ասացիք, ձեզ գրավեց, մեղքերի հետ կապված ինչ-որ բան ասացիք, Քրիստոս ինչով ձեզ գրավեց։ Մեղք ասաց, խիղճ ասաց, այդ բոլոր հասկացողությունները Քրիստոսը բերեց։ Բերեց, թե մատնանշեց։ Մատնանշեցը քիչ է, երևի համակարգեց, երևի իմի բերեց, երևի ավելի ցցուն դարձրեց, ձևակերպեց, պարզապես մտցրեց մարդու հոգու մեջ, հա, ձևակերպեց և դրանով մեղեց։ Թե ինչ է մեղքը։ Եվ ինքը ծրված էր, կար, չկար, այնց առանձին մարդկանց հոգում, առանց համակարգի։ Բայց դուք միտեղ ասում եք, մարդուն հակված եմ անմեղսունակ հայտարարել, մենք մեղավոր չենք, որ մեղք ենք գործում, մեր շրջապատն է մեղավոր, որ մեզ դարձրել է այդպիսին։ Մարդը դրանից չի տուժում ձեր կողմից անմեղսունակ հայտարարվելով, մարդու արժանապատվությունը և մարդու կոչումը դրանից չի փոքրանում։ Չէ, մենակ շրջապատի մասին չէր խոսքը, թեև նաև շրջապատի դաստիարակության, բայց հիմնականը իր գենոտիպը, որով ինքը եկել է մարդը, ինքը ուղղակի կարող է չուզելով էլ անի որոշ բաներ, այսինքն ինքը հա ինչ-որտեղ անմեղսունակ է, անմեղսունակ է։ Մի կողմից կարծես թե ձեր գրականությունը որևէ բարոյականության, որևէ գաղափարախոսության, որևէ սկզբունքի հավատարիմ մնալու դեմ է, որտև դուք գտնում եք, որ գրականությունը կարող է և անբարոյական լինել, և դաստիարակիչ լինել, և բարոյազուրկ լինել, և սեփական բարոյականություն ստեղծող լինել, այսինքն գրողը բարոյականության նոր օրենսդիր, նոր բարոյականության նոր օրենսդիր լինել։ Մյուս կողմից էլ սրտի ցավով ասում եք, ինձ թվում է, որ այսօր ոչ միայն մշակույթ, այլև ամբողջ հասարակությունը և երկիրը կարիք ունի մի գաղափարախոսության, որի շուրջ էլ կարելի է սոսնձել մեր երկրի ամբողջ եղած չեղածը։ Դա անհրաժեշտ է, որովհետև հիմա մարտահրավերներ կան, կա գլոբալիզացիա, մեկը քաշում է Եվրոպա, մյուսը Ռուսաստան, երրորդը Արևելք, չորրորդը Ամերիկա, որպեսզի մենք մեզ չկորցնենք, պիտի լինի գաղափարախոսություն, դա կարող է մի քիչ էլ կեղծ լինել, էական չէ, կարևորը, որ կարողանա համախմբել, այ ձեր այս վերջին միտքը, դա կարող է մի քիչ էլ կեղծ լինել, այնքան նման է ձեր իսկ գրականությանը, միայն թե համախմբի, հնարավոր է մի քիչ էլ կեղծ բան ընդհանրապես անել այդպիսի իրական բան համախմբում, այդպիսի անհնար մի բան, որը նույնիսկ իրական գաղափարախոսությունը հաճախ իզորու չի լինում համախմբել։ Կարելի, իհարկե, բայց ես դա չեմ ասել գրականության համար, չեմ ասել ինձ համար, ես դա ասել եմ հանրության համար, որովհետև ես ամեն դեպքում ճշմարտությանը ավելի հակված մարդ եմ, փնտրող մարդ եմ, բայց ես տեսնում եմ, որ քանդվում է մի բան, որը իմն է և չի ուզի քանդվեր, նաև իմն է, որը սիրուն է, որը հին է, որը մեծ արժեք ունի, և թեկուս ստի գնով, այո, միայն թե սոսնձվի, պահվի, որտև աչի ձախից ստի գնով տանում են, ինչի մենք ստի գնով չսոսնձենք, թողնի ճշտի գնով, եթե հնարավոր է, ես դեմ չեմ, շատ ավելի լավ կլինի, բայց մենք անընդհատ ուշանում ենք և ավելի լավ մի քիչ էլ թող սուտ լինի, բայց լինի և շուտ լինի, որտև գնում են հիմնականում ջահելները, և եթե անկեղծ լինել, ես չեմ պատկերացնում։ Մեկ մենք բարեկեցության չափերով, այդ գլամուրի բանի չափերով երբեք Եվրոպային չենք հասնել, ուրեմն անընդհատ գնացողներ լինելու են, որտեղ մարդը միշտ ձգտում է, նայում այնտեղ ավելի լավ է, գնում է լավին, ուրեմն պիտի լինի մի գաղափար, որը կարողանա մարդուն պահել, չթողնել խապկանքի գնա։ Պետականությունից դարեր շարունակ զրկված հայ ժողովրդին ինչն է համախմբել ձեր կարծիքով։ Իմ կարծիքով նախ և առաջ լեզուն և եկեղեցին, լեզուն, նախ և առաջ լեզուն, իհարկե։ Բայց բազմաթիվ ազգեր կան, որոնք իրենց լեզուն պահել են, բայց համախմբումը կորցրել են, ցակուցրիվ են ամբողջ աշխարհում, և դա էլ պահպանիչ գործոն չի եղել։ Մնաց ձեր երկրորդ գուցե նշածը։ Եկեղեցին։ Վերախորքում արդեն ընկած է հենց գաղափարախոսությունը, քրիստոնեությունը, այսինքն, և ասենք օրինակ նարեկացին, կարող էր գաղափարախոսություն լինել դարեր շարունակ մի ազգի կյանքում համախմբվան իմաստով, գենի պահպանման իմաստով։ Դե երևի այդպես էլ եղավ, էլի շատերը նույնիսկ չկարդալով նարեկացում, որպես սոսինձ դա կարողանում էին ընկալել, չգինեմ ոնց, չէ՞ բոլորը չի, որ կարդացել են, բայց բոլորը խոսում են, ասում են նարեկացու մասին,
Բայց էլի լեզվի տարածքն է, էլի, ոնց պատտվում ես, էլի լեզվի տարածքն է։ Ամբաժան, իրարից ամբաժան տարածք։ Եկեղեցին մենք մեր լեզվով մոտեցրինք մեզ, մեր լեզուն սոսնձեց եկեղեցին ու մեզ։ Ասենք քրիստոնեությունը հայացրեցինք, ավելի ընդունելի մի ձևակերպում տանք։ Ասենք եղեռնի ճանապարհին մշոջ առնտիր էին փրկում երկու կանայք, իրենցից քաշով մեծ մի ճառնտիր ծաներ։ Հիմա այդ մշոջ ճառնտիրը, որ փրկում էին, գաղափարախոսություն էին իրենց հետ փրկում այդ ճառնտիրով, ինչ է կարծում այդ կանայք, բերում էին երգրից անհայտները դեպի։ Գուցե իրենք չգիտեին դրա մեջ ինչ կա, բայց իրենք գիտեին, որ դա շատ կարևոր է, որ դա փրկիչ է։ Ավելի շուտ դա այդ ակնածանքը, որ նրանց մեջ սերմանել է, երևի թե եկեղեցին, այնքան ուժեղ է եղել, որ իրենք առանց բովանդակությունը իմանալու, կամ գուցե ոմանք իմացել են, չգիտեմ, բայց դժվար է պատկերացնել, որ այդ ժամանակ այդքան գրաճանաչ մարդիկ են եղել, որ այդ ամբողջը կարդացել են։ Հետաքրքիր ժամանակներ ենք ձեզ հետ ապրում, երբ անընդհատ գահազրկում է տեղի ունենում վարկանշային իմաստով, երբ մեջտեղ է գալիս ինչ-որ մեկը կամ ինչ-որ խումբ մարդկանց, ովքեր մեկ էլ հանկարծ ժողովրդի մեջ հավատ են ներշնչում, որ իրենք այն ուժն են կարող, որ կարող են փոխել հիմա Հայաստանում ինչ-որ բան։ Անցնում է մի քանի ժամ ընդամենը, տեսեք, ես կարող եմ ասել օրեր, բայց ասում եմ ժամեր, և փոշիանում է անմիջապես այդ կեղծ գաղափարախոսությունը, որ նրանք իրենց հետ բերել էին որպես ազգի հերթական փրկչական առաքելություն։ Այսինքն մեր ազգը բավական խորագետ եւ իմաստուն է կեղծիքը ճշտից տարբերելու իմաստով, եւ մեր այս օրերը հենց դրա վկայությունն են։ Այդ ինչպես եղավ, որ դարեր շարունակ կիսակեղծ կամ կեղծ կամ ճշմարտան նման ինչ-որ գաղափարախոսություն պահեց որպես հավաքականություն, որպես գենոֆոնդ այդ ազգին։ Հա, պահեց եւ հիմա էլ պահում է։ Չնայած նրան, որ միշտ խոսել են եկեղեցու ծախու հոգևորականների մասին, չէ՞, այդ բոլորը եղել է։ Մարդկային գործոնը մի կողմ դնենք։ Չնայած դրան, եկեղեցու ուժը այնքան մեծ է եղել հավաքելու, պահելու։ Ես օրինակ իմ ամբողջ ազատամտությամբ հանդերձ, ես օրինակ շատ դեմ եմ մեր երկրում աղանդների տենց ազատ գործունեությանը։ Եկեղեցին իմն է, իմ հարազատն է։ Ես կարող վեճեր ունենամ, դա իմ գործն է, իմ ու եկեղեցու գործն է, դա այլ խնդիր է, բայց ամեն օտարից ես ինքս էլ, եթե կարողանամ, կաշխատեմ եկեղեցին պաշտպանել։ Մնում է եկեղեցին ինքն էլ ավելի շատ իրեն պաշտպանի։ 40-ից հետո սկսեցիք մտնել գրականություն, արագ հասցրեցիք լրացնել այն բացը, որ տարիների մեջ բաց էիք թողել այն գրքերը գրել, որոնք հետո գրեցիք, եւ մեկը մյուսի հետևից սկսեցիք ստանալ մրցանակներ, ոսկե եղեք պետական մրցանակ, Նարցիս ամսագրի ամնամյա մրցանակները, Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի արթիվ, արվեստի և մշակույթի բնագավառներում ունեցած ստեղծագործական ակնառու նվաճումների համար ձևակերպումն է այսպիսին, Մովսես Խորենացու մեդալով եք պարգևատրվել, համազգային հայ կրթական մշակութային միության կողմից կազմակերպած Լևոն Շան թատերգության մրցանակաբաշխության առաջին մրցանակ եք վերցրել և կլորիկ գումար 1,000,000 դրամ, Վահան Թեքեյան մրցանակաբաշխությանը գեղարվեստական գրականություն անվանակարգում դարձյալ առաջին մրցանակ, և Անտարեսը, այո, Անտարեսը, գրողների միության մի երկու մրցանակ, այո, այո, առուցի բաժին մրցանակների, դրանք ձեզ ինչ են տալիս, ինչ են տվել այդ մրցանակներից, այն մրցանակները, որ փող են տվել, փող են տվել, կոպի թող չեն չի, բայց ես քանի որ միայն գրականությունով եմ ապրում, ինձ համար այդ փողը նշանակություն ունի, այդ փողը, ասենք, այդ մի միլիոնը, որ նշեցիր, գոնե երկու տարի ազատ վեբ գրելու և հացի խնդրի մասին չմտածելու, այդ առումով շատ բան, իսկ այն մյուս առումներով, թե չգիտեմ, մի կողմից կարծես թե հաճելի է, որ քեզ գնահատում են, կարդացել են երևի թե, փառամոլություն չունեմ, անկեղծ ասեմ, ասեցի փառամոլ չեմ, բայց նույն պահին էլ փոշմանեցի, որտեվ չի կարող պատահի, իմ մեջ երկու մարդ է ապրում, կա այն փառամոլը, որի հետ ես միշտ կռիվ եմ տալիս, բայց այդ փառամոլության խնդիրը շատ հաջողությամբ լուծում է թատրոնը, ամեն անգամ երբ ես ունենում եմ պրեմիերա, ես բարձանում եմ, իմ մեջի փառամոլը գլուխ է տալի, խոնարհվում է, հանդիսատեսը ծափ է տալի, ես ասում եմ, հա, հիմա բավարարվեցիր, լավ ես, այ աղբեր ջան, կարաս ինձ մի երկու տարի հանգիստ թողնես, ինքը լռում է, բավարարված, մինչև հաջորդ ներկայացումը, այս խնդիրը մենք իրար մեջ տենց իմ երկրորդ եսի հետ լուծում ենք։ Ձեր մեծ հայրենակից Վիլյամ Սարոյանը հրաժարվում էր մրցանակներից, ինչի՞։ Ես չգիտեմ նա ինչ մրցանակից հրաժարվել։ Հրաժարվել է։ Դա էլ է կեցվածք էլ, ես հրաժարվում եմ։ Հրաժարվում ես կամ չես հրաժարվում, էականը մի թե դա է, էականը քո արածն է,
Հիմա դու հրաժարվես, դու թուլություն ցուցաբերես, դա քո մարդկային էություններն են, դրանք ոչինչ չեն նշանակում։ Ձեր սկսած պահից մինչև այսօր, գրականություն սկսած, կյանք սկսած պահից, աշխարհայացքային փոփոխություն կամ հասունացում եղել է եւ ո՞րն է։ Ասում է, երբ լիբիդոտ սկսում է պակասել, բարոյականության չափը ներսումը տավելանում է։ Հուսա կատակի ձևով ասած, բայց գուցե սրա մեջ ճշմարտություն էլ կա, գուցե սրա մեջ փիլիսոփայություն էլ կա, եւ կյանքային փիլիսոփայությունը իսկապես պիտի ապրես տենց լիբիդոյով, հորմոններից շատրվանությամբ, հետո դա բոլորը պիտի պակասի եւ պիտի սկսես այդ պակասով արդեն նայել աշխարհին եւ նույն բաները գուցե թե այլ կերպ զգաս, եւ այդ բոլորի մեջ արդեն սկսես հանել այն առանցքայինը, այն մեջտեղինը, այն որը քո կարծիքով ճշմարտացին է, նա չափազանցություն էր, բայց ստեղ էլ չպետք է հասնես չափազանցության, մոռանալով սրա գոյությունը։ Այսինքն բարդ խնդիրներ են, որ անընդհատ փորձում ես լուծել, համադրել, նորից բերել ինչ-որ մի կետի իրար հետ։ Աշխատանք է ինքդ քո վրա, դա էլ մտնում է տեքստ։ Շնորհակալ եմ, աշխարհայացք հաղորդաշարի հյուրը գրող Գուրգեն Խանջյանն էր, նրա հետ զրույցը վարեց Արաքս Պողոսյանը։ Շնորհակալ եմ, Արաքս։ Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։